Imsatsireli bajanortnerin, ասում եմ բարի լույս, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում և այս անգամ ձեր հետ միասին պատրաստում եմ մի հատ համեղ հետաքրքիր նուրբ բավականին համեղաղցան, որ վստահ եմ դուր կգա ձեզնից շատ շատերին, ուրեմն աղցանը պատրաստելու համար մեզ անդրաժեշտ են հիմնականում բանջարեղեններ, քանի որ աշնան ամենալավ ժամանակաշրջանը բանջարեղենների ամենահասուն ժամանակը, ուրեմն մենք էլ կպատրաստենք համեղ թեթև կալորիաները քիչ աղցան, որ վստահ եմ դուք կգա ձեզնից շատ շատերին։ Աղցանի հիմնական ծաղադրիչներն են դաղամբ, որ ես փորձում եմ կտրել հնարավորինս մանս բարակ երկար շերտիկների, օգտագործելու ենք վարունգ, գազար, լոլիկ, պղպեղ և արդյունքում ունենալու ենք համեղ հետաքրքիր յուրօրինակ տեսքով ու համով աղցան։ Խնդրեմ, ես օգտագործեցի կաղամբի 1/4 մասը և հիմա կասեմ ինչ ենք անում։ Կանաչիներից էլ օգտագործելու ենք մաղադանով և սամիտ, քանի որ երկուսն էլ շատ սազում են մեր աղցանի համար։ Այսպես, դե բնականաբար աղցանի մեջ ինչքան առած կանաչին, ինչքան էլ ավելի համեղ։ Այսպես, գեղեցիկ, մանր, մանր կտրտում ենք կանաչին, տեղափոխում աղցան ամանի մեջ, որից հետո, քանի որ սկզբից կտրտել եմ կաղամբը, մի հատ աղկանեմ, որպեսզի ինքը հասցնի փոքրինչ թուլանա և քանի որ ես ուրեմն ձեռքով եմ աղում, որպեսզի չափս չկորցնեմ, ես սովոր եմ, որ աղն ավելացնեմ ձեռքով։ Այստեղ ինչ ենք անում, նախապատրաստում եմ լոլիկը, ասեմ ձեզ, միջուկից չենք հեռացնում, այս միջուկի մասը չենք հեռացնում, քանի որ դրա կարիքը ընդհանրապես չկա։ Կցանկանաք բաժանել երկու մասի, կարող եք բաժանել 4 մասի, ես նախընտրեցի բաժանեմ 4 մասի, ու այսպես գեղեցիկ, ոչ շատ բարակ, ոչ շատ հաստ կտրտելու ենք, այսպես։ Տաղադրիչների կոնկրետ քանակություն չկա, քանի որ ամեն տանտիրուհի կողմնորոշվում է իր ընտանիքի անդամների չափով և նայած ով ինչ չափով նախընտրի, որ պատրաստի։ Այստեղ արդեն կտրտում եմ գազարը, կտրտում ենք կիսալուսինների տեսքով,
jest. Պարադրիչներից ունեմ նաև վարունգ, որ կեղևա հանել եմ մեկ ու մեջ, քանի որ այդպես կեղաչ գնահաճելի և ինչու չէ նաև համեղա, կաղամբներ կկտրտենք, որից հետո լոլիկ, որից հետո գազար և վարունգ, գազարն ու վարունգը նախ ընտրում եմ այս լիսի կիսալուսինների տեսքով պատրաստեմ սա էլ կտրտեցի Հիմա կտրտելու եմ պղպեղը, վերցրել եմ երկու գույնի պղպեղ, տազատենք սերմնատուփերից, ինչպես եմ կտրտելու, այսպես երկար բարակ ձողիկների եմ կտրտելու, որպիսի աղցանի հետ համահունչ լինի և լավը լինի. Կղպեղը, կտրտենք նաև կարմիրը, ոչպես, սա էլ կարմիր կղպեղը, բայց մտացում եմ, այս մուսն էլ կկտրենք, որից հետո, քանի որ ինձ մոտ տազան փոքրություն արեց, ամենը կտեղափոխեմ մի քիչ ավելի խորոթասի մեջ, նորից կաղեմ, աղնավելացնում ենք ըստ ճաշակի, որից հետո ավելացնում եմ շաքարավազ, երկու ճաշի կաթալը, լրիվ բավականա, ավելացնում եմ սովորական խնձորի քացախ, 9%-անոց, երեք ճաշի գդալ, այսպես, և ավելացնում եմ բուսայուղ, բուսայուղը չենք տակացնում, ոչինչ չենք անում, և ես ամենը լավ տեղը տեղին սկսում ենք խառնել, խառնում ենք ենպես, որ
ամեն կողմից լավ խառնվի։ Եվ տարած։ Նմանատիպ աղցանը, սիրելիներս, կարող ենք նաև պահածոյացնել և օգտագործել ձմռան համար, բայց ես նախընտրում եմ օգտագործեմ թարմ, քանի որ բոլոր բաղադրիչները, տարվա բոլոր եղանակներին էլ բնականաբար լինում են։ Այսպես լավ խառնելուց հետո, բնականաբար, եթե սիրում եք կծու, կարող եք ավելացնել նաև փոքրինչ սև պղպեղ և այլևս ոչ մի համեմունք։ Նորից ենք խառնում։ Եվ քանի որ արդեն չափերով աղցանը այսպես ասած փոքրացավ, կտեղափոխեմ թափանցի կապսեի մեջ, քանի որ ես սիրում եմ և գեղեցիկը և էսթետիկ տեսքը և գեղեցիկ մատուցումը։ Այ էսպես, ու չեք պատկերացնի, ինչ յուրահատուկ բույս տարածվեց իմ խոհանոցում նմանատիպ աղցան պատրաստելուց հետո, ցանկալի է, որ աղցանը օգտագործենք մի ժամ, ժամ ու կես հետո, բայց մինչ օգտագործում եմ, կցանկանամ այստեղ ցույց տամ, տեսեք ափսեի հատակին բավականաչափ հեղուկ առաջացավ, դա ես համարում եմ նորմալ, քանի որ ուրեմն ունենք այնպիսի բաղադրիչներ, որտեղ որ, որոնք որ հենց պիտի առաջացնեին հեղուկ։ Խնդրեմ սիրելիներս, սա էլ այսօրվա գեղեցիկ, աչքին հաճելի, ամենակարևորը վիտամիններով հարուստ աղցան, դե ինչ, մաղթում եմ ձեզ հաճելի ժամանց, հաճելի դիտում, իսկ մենք կհանդիպենք հաջորդ տեսանյութում։